Լսում ես, Վահան, երեխան սոված ա, սոված։ Նրա նվիրացել էր շտապն օգնեց, որ դու մայրիկը հաշտվեք։ Հաշտվեք? Համո, գժվելա, համո։ Այգում մա սպասելի երկայն ժամից հետո վազանումա, ծաբոգիչը մեկինը չի ասում, ինչ է լիվանդանով հասցնի։ Մի գնահունա։ Գուցե ծանոթացնես մեզ, Համո։ Այո, իհարկե, ես էլ կուզեմ ծանոթանալ։ Բարև ձեզ, պարոն Դարձի։ Սահակը մանեին թողած հակապես սրաբոչից։ Ճիշտ ես ասում, լրիվ խելքը գցել է։ Ես ինչ ուշ եմ։